Արմբրոդ էքսպոմ մասնագիտացված ցուցահանդեսեր այսօր այցելել հանրապետության վարչապետը։ Ինչպես հայտնի է, Երևանից բացված ցուցահանդեսին մասնակցում են մարզերի, ինչպես նաև Արցախի գյուղատնտեսական մթերք վերամշակող արտադրության գրեթե բոլոր ճյուղերի ներկայացուցիչները։ Շրջելով բոլոր տաղավարներով վարչապետը նախ ծանոթացավ ընկերությունների ներկայացրած ապրանքատեսականուն ծրագրերին, ինչպես նաև զրուցեց արտադրական ծավալների հետ կապված դժվարությունների ու խոչընդոտների մասին։ Թե իրականում բիզնես համայնքը ինչ մտահոգություններ դժվարություն ունի և որքանով են դրանք բարձրաձայնել կամ լսելի դարձրել ցուցահանդես այցելած հանրապետության նախագահին և կամ վարչապետին, փորձեցինք պատկեր նիմի բերել մեր հարցերով և վարչապետի ու արտադրողների երկխոսությամբ։ Ինչն է ձեզ խանգարում, որ լավ ապրեք, ինչ եք ակնկալում մեզանից։ Պետք է անպատճառ մենք այս ոլորտի կառավարիչներ, մասնագետներ դաստիարակենք, փոխենք, սովորացնենք, պատմենք, մստացանք, միանշանք, թե չէ տենց որակենք, ինտենսիվ այգի է, չգիտեմ, կապիլյար համակարգ է, եվ այլն, այդ թվում դա, բայց այդ ամեն ինչից պետք է կարողանանք կազմակերպենք, պետք է սկսել կազմակերպությունից, ուրիշ տարբերակ չկա։ Շատ լավ, կգանք ձեր մարզ, կտեսնենք նոր ֆերմերներին, նոր մտածող։ Սյունիք աշխարհում ամեն ինչ համով է, ես շատ լավ գիտեմ։ Երշի գերեն, կատնամթեր, թե միլք ավանդական պարոն Ռոջովը։ Համաձայն եմ, պարոն Ռոջովը, եկեք, մենք անպայման գալու ենք մարզ, խոսենք ոնց է գնում։ Արմբրոդ էքսպոյի որ գալիս են, խոսենք ինչն է խանգարում, չէ՞, ավելի ճիշտ կը բայց մենք առարկայական չենք կարող խոսանք այն մարդկանց հետ, որ խնդիրներ են։ Իսկ որ իսկ իրենց հետ խոսենք մի լեզվով, պետք է և մենք, ոչ մենք և ենք։ Համաձայն եք։ Ինչ դա ձեզ խանգարում այդպիսի աշխատել։ Նոր ենք գործարկել գործարանը, դինամիկ առաջ ենք տենց առանձնապես շատ բան չխանգարում։ Մեր մարզում մենք բան հետ կարգի դժվարություններ չունենք։ Իրոք չունենք, իսկ հարկային մաքսային արտոնությունների հետ կապված և փոփոխությունների կարծում եմ դուք տեսակ բան վարչապետի ծրագիրը, կառավարության ծրագիրը ներկայացնելուց, ինչպեսի արտոնություններ են տրամադրվում հա բիզնես աշխարհին, ես կարծում եմ բան դրական ընթացքը տեղ ունենալու, ընդհանուր դա բոլոր ներդնողներին է վերաբերվում, համոզված եմ, որ լավ է լինելու։ Խնդիրներ կան, ուրեմն տեխնիկայի խնդիր ունենք, այս պահին եթե ասենք ոչ միայն մենք, այլ ընդհանրապես հատկապես հացահատիկ ավակ կոմբայնի խնդիրներ ունենք մենք։ Տարի է լինում, որ իրացման խնդիր ենք ունենում, ասենք հացահատիկի կարտոֆիլի, տարի է լինում նայած դե բերքի, նայած ուրեմն իրացման հետ կապված խնդիրներ են լինում, տարիկա խնդիր չի լինում, բայց հիմնականում այս պահի դրությամբ մեր համար ամենաառաջնայինը նոր տեխնիկայի, հատկապես հացահատիկ ավակ կոմբայների խնդիրն է։ Քիչ առաջ վարչապետը ներկայացավ ձեր տաղավարում, հարցրեցի ձեր խնդիրը փոխանցել։ Հենց այդ խնդիրը հարցրեցի փոխանցել։ Հենց կարևոր խնդիրը, որ ես դիտարկում եմ այսօր մեր մարզի համար, այդ խնդիրը փոխանցեցինք վարչապետին։ Ձեր բիզնես գործերից գոհ եք։ Ձեր այդքան գոհ չենք, բայց ավելի կբարելավի էլի, ինձ թվում է ահագին մարդիկ սկսել են աշխատել։ Մասնավորապես ինչից է դժգոհ։ Մասնավորապես դժգոհ ենք, որ բանը դե դոկումենտացիան ամենաշատնա, որ ուզում ես արտահանես, չգիտեմ, ուտի շատ տեղեր դիմես, շատ բաներ լինի, մեկը չի օգնում, որ մարդը կարանա արտահանի էլի, ասենք պետք է օգնական մենք ունենանք, պետությունն է լինի մեզի օգնող, չգիտեմ, որ մենք կարողանանք արտահանենք էլի, չէ՞ որ այդ արտահանումը մեր ազգի համար է լավ, մեր բոլորի համար է լավ էլի։ Երեք այստեղ ներկայեր հանրապետության նախագահը, քիչ առաջ վարչապետ, հասրել եք ձեր դժգոհությունները փոխանցել իրենց։ Ես ընդհանուր առմամբ դժգոհ չեմ, որ դժգոհություններ փոխանցեմ, բայց բաներ կա շտկելու, օրինակ նախագահի հետ զրույց ունեցել եմ, ասել եմ մի երկու բառ, բայց ընդհանուր նորմալ է, էլի։ Դժվարություններ բոլոր դեպքերում, բոլոր ոլորտներում էլ կան, ասենք մենք բոլորս էլ Հայաստանում ենք ապրում, հա դրա համար մենք հենց այդ մենք ներկայացնում ենք նաև նորանշանակ վարչապետը այսօր մեզ հյուրեր եկել, ներկայացրեցինք այն խոչընդոտներն ու խնդիրները, որոնք որ առկա են, և ակնկալում ենք բնականաբար
համատեղ աշխատանքի արդյունքում լուծումներ այդ խոչընդոտների։ Բիզնես գործերից, ո՞ր է, բիզնես միջավայրի պայմաններից, ո՞ր է։ Այո, ո՞ր է։